Երեկ ներկավաճառի մոտ էի գնացել, գոբյուրով ներկեր էի փնտրում։ Իմ կտավներում դու կիսատ ես լինում, ասեցի, երևի քո բյուրն է պակասում։ Ներկավաճառը տարեց, գեղեցիկ կին էր, ակնոցները ուղղելով հարցրեց, թե որ բյուրն եմ փնտրում։ Մի 2 ժամ քեզ էի նկարագրում ու վերջում էլ ավելացրեցի, թե հրեշտակաբյուր ունե՞ք։ Տարեց կինը շատ իմաստուն գտնվեց, իմ խոսքը չընդհատեց, համբերատար լսեց, նրա դեմքից կնճիռներն էին հեռացել, ծերությունն էր միանգամից լքել նրան, մերթ ընդ մերթ թաց աչքերն էր սրբում, ասես երկու փայլուն ադամանդներ էին ինձ նայում։ Երևի ջահելությունն էր հիշում։ Երբ վերջացրեցի քո գովքը անել, նա խորը հոգոց քաշելով ասեց. «Ավաղ, հրեշտակի բյուրով չունենք»։ Երբ պատրաստում էի ծանր քայլերով, կորածը նորից կորցնելով խանութը լքել, դողացող ձայնով ավելացրեց, թե ես անունն եմ խառնել և դրա անունը կարոտ է։ Հիմա ես, քո սերը հոգիս քառատած, կարոտդ հագուստ դարձրած, հսկա քաղաքի կենտրոնում կանգնած, եսի դեմ անհավասար մարտեր մղած, փնտրում եմ ժպիտդ, ինձ նոր կյանք տված։ Բայց դե ես չեմ հանձնվում, վաղը մրգավաճառի մոտ եմ գնալու։